Այսինքն նրավ 2-0 2 վիրավոր։ Ես պետք է քարշակով են հատուկ դրոսն էլի։ Հա, թե չի։ Այսինքն դեմից եք ուզում քաշեք։ Բայց հետևից չի լինի, չէ՞։ Չէ, հեսա բարկից գցեն քաշը։ Հա, մանգարում։ Այսի հարվածի տերն է, չէ՞։ Չէ, գլուխ էլի խերջի։ Ну, наверное, рулин чёрный. Чёрный это сорра, сэй, да? Чёрный это сорра с чёрный, чё? Чё, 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 Բերեք բան ունենք։ Քցեն կողոջտան։ Չէ, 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 չէ,
Lehet, eskom, eskom. Musa, tohaton het ka. Spoti kaj. To za to beta, ki se je zjutraj tudi skašal. Ne banem. Ne ta evakuator kašal. Lehet. Че! Старосите с душ! Старосите с душ! Ես համարը վերցեք, տղերք։ Չէ շանշիկ։ Հլը հետ տղերք, հլը հետ։ Տղերք, ես աղատ հլը հետ եկեք։ Հետ։ Մեկի չեր որ ձուտա։ Հետև իսկը բարձ։ Հոսել է հանդությալ։ Մոտիկա Վարտելի Հուլնա չէ կոտրվել, լրուլ է ինչ այլ է։ Հուլը լրիպ ծալվել է։
Le hätten geht. Այստեղ փոսա, տենում ես? Ես բլրի փոսա, մեն այդ ուննա սա, ես դու պատճառանում եմ, ես այն այս սողստել լրի փոսերա։ Հե? Դու պատճառով ասա։ Ինչի պատճառով? Ես փոսերի, եսա, փոսերի պատճառով։ Բարորդները չեն ուզում ովտո մեքենաները ջարդել, ստիված ես փոսերից փախցնում են, էլ չեն գոնում պլեն մեքենան։ Փոսերն այնքան շատ է, չգիտեն որից փախցնեն։ Շուտ էլ է, խորն էլ է, այստեղ ովտո ընկի լրի ջարդի, ինչ ես, կորվա այստեղ ես փոսը տոքի գացեն դեզանը։ Դու դերն ես փոստարես ման աշխատանքներ կոտարել։ Ես էլ քանի օր ես հետը, լավ ես փոսերի փոճառով։ Այս էլ է լրի փոսը, ես էլ։ Մեր ворդը ինչնա ցածրել է լրի փոսը։ Սուղը տողանալը ես փոսերի փոճառով ալում ա։ Հը՞։ Ուվարանները լրի ես փոսերի փոճառով ալում, ես էլ որ երրորդ դեպքն ա։ Դոնա խոհթը դրան լցեն։ Մարդսաբույր փոսեր է, բա, ավտոնվոր, բա, որ փոսից չպա։ Համայ, ձգե։ Համայ, համայ։ Այսինքն երկուսը մահացել էին, ասում երկուսին տալ են Գավառի հիվանդանոց, մեկին ասում է տեղափոխեցին Երևան։ Այո։ Մեկին տեղափոխել է Երևան, ինքը մնացել է Գավառ։ Իսկ մեքենան տարան բան, չէ՞, Շանազյան, Գավառի բաժին։ Այո։ Տեղափոխվել է Գավառի ռազմական բաժին։